Հայաստանյան կինոդահլիճների կողմից մերժված հայկական արտադրության «Լսիր ինձ» վավերագրական ֆիլմը հաջողությունների է հասնում այլ երկրներում հայտարարված փառատոններում։ Ոսկե Ծիրան միջազգային 14-րդ կինոփառատոնից հանված արտամրցութային ծրագրում երկու ֆիլմեր արծարծում էին ԼԳԲՏ թեմաներ։ Ծրագիրը պատրաստ էր, հայտնի էր նաև ցուցադրության օրը։ Սակայն մեծ աղմուկից հետո ամբողջ ծրագիրը շուրջ 37 ֆիլմերով հանվեց ցուցադրությունից։ Երկու ֆիլմերից մեկը «Լսիր ինձ» վավերագրական ֆիլմն էր։ Ֆիլմի սցենարիստ Հովհանես Իշխանյանի խոսքով աղմուկից հետո մի քանի փառատոններ կապվել են իրենց հետ։ Ֆիլմը ուղարկվել է նաև ԱՐՓԱ միջազգային կինոփառատոնին։ Հայաստանում հայկական արտադրության ֆիլմը ընդհանրապես կարելի ասել ոտնահարվեց, բայց դրա փոխարեն ԱՐՓԱ կինոփառատոնը հայերի ստեղծած փառատոնն է, հայերն աշխատացնում հիմնականում ու իրենք վերցրեցին մրցութային ծրագրի մեջ վավերագրական ֆիլմերի։ Կինոգետ Շագա Յուզբաշյանը, որը բնակվում է Ֆրանսիայում և ամեն տարի ներկայ է եղել Ոսկե Ծիրան կինոփառատոնին, այս տարի դրսից է հետևել։ Դե միշտ էլ, որ դրսում խայտարակվում եմ, ինձ համար դա ցավ է, և այդ միանշանակ տենց ընկալվեց, որովհետև Ծիրանը և ընդհանրապես փառատոնները, այդ էլ է փոքր ընտանիք, բոլոր իրար ճանաչում են։ Երաժշտության առումով միգուցե վերջերս կա ինչ-որ առաջընթաց, բայց ասել, որ մենք մի արտարոց մշակութային կյանք ունենք բազմազան, առավել ևս կինոյի մոտ։ Եվ ես կարծում եմ, որ Ծիրանը շատ կարևոր ֆունկցիա է կատարում։ Այս ֆիլմը պետք է ցուցադրվեր կինեմատոգրաֆիստների միության տրամադրած դահլիճում, բայց ինչպես միությունն էր պատճառաբանում, տնօրեն Ռուբեն Գևորքյանցի մահանալուց հետո այնտեղ սուք էր։ Ինչու Ոսկե Ծիրանին առաջարկ եղավ այլ տարածքում ցուցադրել, Ոսկե Ծիրանը չփորձեց ջանքեր գործադրի, որ գրաքննության չենթարկվի այդ ծրագիրը։ Իպրեսիայում լրատվականը հոդված հրապարակեց այն մասին, որ ԼԳԲՏ ֆիլմերի ցուցադրությանը խոչընդոտել է եկեղեցին։ Ոսկե Ծիրանը ոչ մի հայտարարություն դրա հետ կապված չարեց։ Ուրեմն մենք կարող ենք նաև ենթադրել, որ եկեղեցին էլ է խառնված եղել գրաքննություն իրականացնելու։ Մեր հասարակության մեջ փաստորեն կա մի որոշակի զանգված, որը այսօր պատրաստ է վկայելու, բայց որի ձայնը մենք չենք ուզում լսել, ոչ մի կեր։ Յուզբաշյանի խոսքով, այս ֆիլմը կարող էր սփոփանք լինել այն ծնողների համար, ովքեր իմանում են, որ իրենց երեխան նույնասեռական է։ Կարող է ռադիկալ բան ասեմ, ինձ թվում է, դա նույնիսկ պետք է դպրոցներում ցույց տալ, բարձր դասարաններում։ Ինքը ուսուցողական ֆիլմ է, որովհետև ինքը պատմում է նրա մասին, թե ինչպես, եթե դու ծնվում ես այդպիսին Հայաստանում, իմանում ես դա քո մասին, գիտակցում ես, ինչպես ես դու հետո կառուցելու քո հարաբերությունները հասարակությունում։ Ֆիլմը արդեն կա, ֆիլմում հայեր են, և իրանք պատմում են հենց իրանց կյանքը, դրանց մեծ վկայություն, վերջապես մենք իմանանք, և այդ ֆիլմը կարող է ինչ-որ մարդկանց օրինակ սփոփել, որոնք այսօր հաստատ իրանց մենակ են զգում։